Սիրելիներս, այս անգամ էլ պատրաստում եմ իշխանձուկը ջեռոցում։ Ինչ եմ անելու։ Սկզբի համար պետք է մի լավ համեմ, լցնեմ աղ, հետո կարմիր պղպեղ, լայցել եսպես մի շերտով, մի քիչ էլ աղ, հետո շրջեմ, նույնը նաև մյուս կողմից, նորից աղ ու կարմիր պղպեղ, հետո պիտի կտրտեմ, բայց կտրտեմ ոչ լրիվ, կիսատ-կիսատ, այ եսպես, որ այ եսպես ստացվի։ Հիմա սա դնեմ մի կողմ, թայլատի թերը բացեմ, ձուկը դնեմ մեջը, փոյի մեջ դնեմ մի կտոր կարակ, թարխուն, այսպես պայլացիքը որ հավաքեմ, հրաբերեմ, դնեմ սարնարան, սպասեմ մոտավորապես մի ժամ, մինչև համերը համեմվեն, հետո դնեմ ջեռոցի մեջ, նույնությամբ տանեմ նաև այս մյուսը, և ուղարտեմ սարմարան։ Երբ որ արդեն ջեռոցը դնեմ, վերջացնեմ, երբ բաց լինի, վերջնական տեսքով կմիանամ ձեզ։ Ձուկն արդեն համեմվել է, դրել եմ ջեռոց 200 աստիճանի տակ, եփել 25-ից 30 րոպե, այնուհետև փայլատի թեղը բացել 5 րոպե, այդպես եփել, և վերջնական տեսքով ներկայացնում եմ ձեզ։ Ինչ ասեմ, այսօրվա համար նախատեսել էի այսքանը, եթե ձեզ դուր եկավ, լայքեք կամ բաժանորդագրվեք, ցտեսություն։